քաղաքական եւ ադրբեջանի քաղաքական ղեկավարությունները ինչպես նաեւ բնականաբար գերդերությունները, որոնք այս ֆորմատի համանախագահներն են, հասկանում են դրա մասին։ Ես կարծում եմ, ուղղակի սա մի կողմից մտնում է գործառույթների մեջ, Մինսկի խմբի հետ համանախագահ երկրների մեջ, իսկ երկու կողմերն էլ արդեն որերոտ անգամ ընդհանրապես չեն ուզում մերժել համանախագահ երկրներին, եթե համանախագահ երկրները, այսպես ասեմ, առաջարկում են ինչ-որ բան, ինչու չհանդիպել, բայց այդ հանդիպումները, ինչպես շատերը պնդում են, մոտավորապես այս ֆորմատով է ընթանում վերջին մի քանի հանդիպումները, արտգործ նախարարները ընդամենը ամեն մեկը վերահաստատում է, թե ինչ ասել իր երկրի նախագահ նախորդ անգամ, և ստացան որևէ առաջ քայլ, որևէ նոր բան այս պրոցեսում չի լինում։ Եվ եթե նկատեք, ընդամենը նորից եմ ասում, ընդամենը պայմանավորվածություն կա սեպտեմբերին նորից հանդիպել արտգործ նախարարների մակարդակով այն ֆորմատում, որը որ պատեր առիթ է ստեղծվում, այսպես ասած, ՄԱԿ-ի ասամբլեյանը հերթական այս առումով։ Եթե խոսենք պատճառների մասին, ես կարծում եմ, ուղղակի հիմա ինչ-որ չափով ուժերի բալանս կա, հաստատուն բալանս կա, որը թույլ չի տալիս ոչ մեկին, ոչ մյուսին իր տեսակետը առաջ տանել։ Խնդիրը բնականաբար երկու կողմն էլ հետևողականորեն պատրաստվում են անհրաժեշտության դեպքում պատերազմական գործողությունների, հասկանալի է, զենքի այդ ձեռքբերումները, տարբեր գործողությունները, որոնք իրականացվում են, բայց այնուամենայնիվ ժամանակակից աշխարհում, գիտեք, պատերազմը դա ոչ միայն զենք է, դա ոչ միայն զինված գործողություններ են, դա ոչ միայն, այսպես ասած, բանակի գործողություն է, այլև մեծ քաղաքականություն է, և առանց գերդերությունների, կամ գերդերություններից մեկի քաղաքական, այսպես ասեմ, աջակցության կամ դրդման շատ հազվադեպ է հիմա լինում լայնամասշտաբ պատերազմը, այսպիսի լոկալ պատերազմական գործողությունների, որոնց մենք վկայ ենք վերջի մի քանի տարիների ընթացքում, վերջի 2-3 տարիների ընթացքում, իհարկե լինում են, բայց դրանք սովորաբար չեն վերաճում լայնամասշտաբ պատերազմների, եթե դրանում չկա կամ աշխարհակահաղաղական կոնսենսուս այդ հարցի շուրջ, կամ գոնե որևէ աշխարհակահաղաղական կենտրոնի դեր